իհարկե տրված ծուսումները վերցնում ենք ի կատարում եւ վստահ եմ, որ զինված ուժերը քաղաքական որևէ գործընթացներում մասնակցությունը չեն ունենալու, որը նախատեսված է սահմանադրությամբ եւ օրենքներով։ Միևնույն ժամանակ ծրտրակության պահան վարշապետ ցանկանայ նորից շեշտել եւ շնորհակալություն հայտնել Գեներալ Գասպարյանին պատերազմի ընթացքում ղեկավարման եւ այս ընթացքում գլխավոր штаբը եղած ժամանակ այն ղեկավարման համար, որ իրականացվեց։ Շնորհակալություն հայտնել Գեներալ Գալստյանին այսպես ժամանակահատվածում պարտականությունների կատարման համար եւ հույս ունենք համատեղ ժանքերով մենք կարողանանք այն բոլոր խնդիրները, որոնք առաջացել են ներկայումս կա զինված ուժերի առջև, լուծենք։ Մեկ անգամ եւս շնորհակալություն հստակության համար։ Շնորհակալ եմ, ես էլի եւս միանում եմ ձեր խոսքերին, եւս մեկ անգամ գեներալ գնդապետ Մոնիկ Գասպարյանին շնորհակալություն հայտնելով իր մատուցած ծառայությունների համար, եւ պարոն Գալստյան, իհարկե ձեզ շնորհակալություն այս ընթացքում գլխավոր штаբպետի պարտականությունները կատարելու համար, եւ շնորհակալություն բոլորին, որովհետեւ իսկապես շատ բարդ ծանր ժամանակաշրջանով ենք անցել, եւ կարծում եմ, որ մենք ի վերջո այս ողջ ընթացքում կարողացանք անել առավելագույնը եւ արեցինք այն անհրաժեշտը, որպեսզի այս ամենից մենք դուրս գանք ուժեղացած, համախմբված եւ ի վերջո ապագայի նկատմամբ լավատեսությունը նորոգած։ Շնորհակալ եմ շատ։